Արգելի հայրենակիցներ, այսօր աննախադեպ բան է տեղի ունեցել։ Ամենայն հայոց կաթողիկոսը և մեծի տան ընկիլիկյո հայրապետը միացել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջողներին։ Ինձ համար տարօրինակը միայն բուն հրաժարականը հրաժարականի պահանջը չէ, որն ամբողջությամբ քաղաքական է։ Տարօրինակը հոգևոր առաջնորդների կողմից կոչ անելու համար ընտրված օրն է, այն օրը, երբ հրապարակում հավաքված քաղաքական ուժերը հրաժարականի վերջնագիր ներկայացրին վարչապետին։ Կարելի էր այդ հրաժարականը պահանջել կիրակի օրը, նախորեին, անցյալ շաբաթ օրը կամ վաղը, բայց մեր եկեղեցու երկու պետերը որոշեցին իրենց պահանջը միացնել հրաժարականի պահանջ ներկայացրած քաղաքական ուժերին, ավելի սրելու իրավիճակը, դույզնից չմտածելով դրա հետևանքների մասին։ Իսկ ինչ պետք է աներ եկեղեցին, ինչ պետք է անեին հայրապետները, պետք է ոչ թե միանային հրաժարական պահանջողներին կամ դրա հակառակորդներին, այլ հաշտության և համերաշխության օրակարգ պիտի բերեին հրապարակ։ Եկեղեցին իր դրոշը պետք է բարձրացներ, պահանջելով վայր իջեցնել բոլոր կուսակցությունների դրոշները, և պիտի անհապաղ սկսեր ներհասարակական հաշտեցման գործընթացը։ Եկեղեցին հոկտեմբերի 27-ից հետո, 2004-ի ապրիլի 13-ից հետո, մարտի 1-ից հետո ոչ մեկի հրաժարականը չպահանջեց։ Ոչ միայն հրաժարականը չպահանջեց, ավելին, եկեղեցին այդ ժամանակ կանգնեց մեր պետականության ողնաշարը ջախջախող պետական այրերի կողքին։ Այն, որ այս իշխանությունը պետք է հրաժարական տա, երկու կարծիք չի կարող լինել։ Այն, որ դա պետք է լինի օրենքի տարին համապատասխան, եւս կարծում եմ այստեղ որևէ մեկը անհամաձայն չէ։ Այն, որ բոլոր անխտիր քաղաքական սուբյեկտներին պետք է հնարավորություն տրվի առաջիկա արտահերթ խորհրդայանական ընտրություններին մասնակցել, դա էլ քննարկման հարց չէ, բայց վստահ եմ, որ ընտրություններից առաջ չափազանց կարևոր են մի քանի հիմնարար բարեփոխումներ, որոնք նվազագույնի կհասցնեն որևէ կոռուպցիոն և ապօրինի ազդեցություն ժողովրդի կամ արտահայտության վրա։ Այլ խոսքով, մինչև ժողովրդավարության անհրաժեշտ պաշտպանության ապահովումը որևէ պարագային չի կարելի գնալ համապետական ընտրության։ Ես հասկանում եմ, որ այդ բարեփոխումները թույլ չեն տա հրապարակի ուժերի իրական թեկնածուին սահմանադրական օրինական ճանապարհով իշխանության գալ։ Նրա մեկ անգամ փորձված հույսը հեղաշրջումն է։ Վաղը լրանում է երկու տարին այնորից, երբ մեր ժողովուրդը ընտրեց այս ազգային ժողովը։ Այս խորհրդարանում տեղ գտան բացառապես այն ուժերը, որոնք այսպես կամ այնպես պաշտպանեցին մեր երկրում հեղափոխական փոփոխությունները։ Այս խորհրդարանն ընտրած քաղաքացիները որևէ քաղաքական ուժի մանդատ չեն տվել Վազգեն Մանուկյանին կամ Ռոբերտ Քոչարյանին ընտրելու համար։ Այս խորհրդարանի առաջ նման պահանջ ներկայացնելը ևս հավասարազոր է հեղաշրջման։ Ազատ ընտրությունը մեր պետականության վերջին մնացորդն է։ Ժողովրդավարության պաշտպանությունը մեր կարևորագույն անելիքն է։ Մինչև արտահերտ ընտրություններ, սա պիտի լինի մեր հիմնական անելիքը։ Սա ոչ միայն և ոչ այնքան ներքաղաքական հարց է, որքան մեր պետականության հարցն է, մեր անվտանգության հարցն է, և մեր ջանքը, ներուժը պետք է միավորենք մեր մտքում ունենալով մի միայն հայկական բանակը և հայ զինվորը, մեր քաղաքացիներին ապրելու ցանկությունը վերադարձնելը։